Ողջույն, ես Նվարդ Մինասյանն եմ, ծնվել եմ 2007 թվականի հուլիսի 30-ին։ Սովորել եմ Գյումրու ակադեմիական վարժարանում, ավարտելուց հետո ընդունվել եմ Հայաստանի ամերիկյան համալսարան։ Նպատակ ունեմ ստանալու խորքային և ժամանակակից կրթություն, հիմնված միջազգային ստանդարտների վրա։ Համալսարանական միջավայրը կտա ինձ անհրաժեշտ գիտելիքներ, փորձ և հմտություններ իմ գաղափարները իրագործելու համար։ Վստահ եմ, որ իմ աշխատանքի արդյունքը կլինի արժեքավոր ոչ միայն իմ անձնական աճի, այլև իմ երկրի և համայնքի համար։ Համալսարանն ավարտելուց հետո ցանկանում եմ ստեղծել ամբողջովին անվճար, համայնքի երեխաներին հասանելի ուսուցողական ծրագրեր, որոնք կխթանեն նրանց մոտիվացիան և կդարձնեն գործընթացը ավելի արդյունավետ։ Նոր Լույսում եմ արդեն 6 տարի։ Այստեղ դարձել եմ ավելի ինքնուրույն, նախաձեռնող, կայունացել է ինքնագնահատականս և բարձրացել մոտիվացիաս։ Այստեղ ես ձեռք եմ բերել շատ ընկերներ։ Կառույցի ու մենթորիս տված գիտելիքների շնորհիվ կարողացել եմ հաղթահարել դեռահասությանս ընթացքում առաջացած խնդիրները, որի համար անչափ շնորհակալ եմ Նոր Լույսին։ Քանի որ ընտանիքս սոցիալապես անապահով է, այդ պատճառով ես ունեմ ուսման վարձի խնդիր։